Մի քանի օրից ամանոր է ու ամենասպասված կենացը մեր սեղաններին լինելու է խաղաղության համար։ Մարդիկ միմյանց խաղաղություն են մաղթելու սրտանց եւ անկեղծ, բայց խաղաղությունը հենց այնպես չի գալու։ Խաղաղությունը մանանա չէ, որ երկնքից թափվի մեր գլխին։ Խաղաղությունը նախ եւ առաջ քրտնաջան ջանք է։ Խաղաղությունն ամենօրյա աշխատանք է բանակը հզորացնելու, դիվանագիտությունն ավելի ճկուն դարձնելու, տնտեսությունը ավելի հզորացնելու, կայունացնելու, պետությունն ավելի արդար դարձնելու համար։ Խաղաղություն չի լինում այնտեղ, որտեղ մարդը չի վստահում դատարանին, սահմանն անպաշտպան է, իսկ պետությունը անպատասխանատու։ Խաղաղությունը անverջ աշխատանքի արդյունք է։ Որքան լավ աշխատենք խաղաղության ուղղությամբ, այնքան այն ավելի ամուր ու անսասան կլինի։ Եվ ամենակարևորը, պետք է սովորենք ապրել ու արարել անկախ նրանից խաղաղություն է, թե պատերազմ։ Տոկալ, ուժեղանալ, կառուցել, կրթել մեր երեխաներին, պահել մեր պետությունը, որովհետև ուժեղ մարդիկ են բերում ուժեղ պետություն, իսկ ուժեղ պետությունը խաղաղություն։ Այս ամանոր խաղաղություն մաղթելուց առաջ մի պահ կանգ առնենք ու մտածենք։ Խաղաղությունը մեր հավաքական պատասխանատվությունն է։ Այն սկսվում է մեր ընտրությունից, մեր աշխատանքից ու մեր օրապահանջ կարգապահությունից ամեն օր եւ միասին։